Այսինքն կամ պետք է գնաս ինձ ընտրես, կամ դու նիկոլական ես։ Բայց ասենք հնարավոր է, որ բոլոր թեկնածուների այդ իշխանության գալու հնարավորության վրա էլ թքած ունեմ։ Տես բան կարա լինի։ Թե պարտադիր պետք է կամ քեզ ընտրեն, կամ Նիկոլին։ Եթե քեզ չեն ընտրում, ուրեմն նիկոլական են։ Այս ինչ որ նոր քֆուր դնելու ձև է, հա, տես տակից։ Ախպեր, ելնում է, քեզ էլ չեմ ուզում։ Եթե քո շարքերում չեմ, այդ չի նշանակում, որ պարտադիր մյուսի շարքերում եմ։ Ես այն շարքում եմ, որը մերժում է բոլորիդ։ Դու ինչ բարոյական իրավունք ունես ասելու, որ եթե ընտրության չես գնում, ուրեմն Նիկոլ ես ընտրում։ Լիքը ընտրության գնացող կա, ով գնում ու Նիկոլ է ընտրում։ Այսինքն ինչ գնաս ընտրես Նիկոլին, ինչ ընդհանրապես ոչ մեկի ձայն չտաս, նույնն է։ Խի, որտեվ քեզ պետք է ընտրեն, հա, նենց դու միակ ու անկրկնելի, սենց առանց թերության, գեր քաղաքական գիտելիքներով, գեր ազգային արժեքներով, այտենց կերպար ես, Գարեգին Նժդեհն ես, որ պետք է բոլորը գան ու քեզ ընտրեն, պարտավոր են, անպայման, որտեվ եթե չեկան, իրանք թուրք են։ Սրա տակից դուք դուրս կգաք, ես չեմ հասկանում, այս թեզերը որ առաջ եք տանում, ինչով եք մտածում։